Ես ողջունում եմ Գործարար ալիքին միացած մեր ռադիոլսողներին և դիտողներին։ Դուք միացել եք 106,5 հաճախականությանը։ Ես Գայա Ասոյանն եմ և դուք լսում եք դիվանագետ Արա Պապյանի Modus Vivendi հեղինակային հաղորդումը։ Ողջույն, պարոն Պապյան։ Բարև ձեզ։ Տարածաշրջանում կռիվը շարունակվում է, ինչպես սպասվում էր և ինչպես գիտեինք, և դրան զուգահեռ խոսենք հենց Հայաստանից։ Մի քանի ժամ առաջ ընդամենը Հայաստանում ամերիկյան համալսարանը հայտարարեց, որ տարածաշրջանի կռվի պատճառով և Իրանի հայտարարությունների պատճառով անցնում է օնլայն դասերի։ Արդյոք կարող ենք մտածել, որ պատերազմը մոտենում է մեր սահմանին։ Գիտեք, ես չեմ ուզում հավատալ, որ Իրանը անգամ հայ-ամերիկյան կամ ամերիկյան համալսարան անունով, բայց հայաստանյան գրանցում ունեցող և հայաստանյան կազմակերպությանը հարված կհասցնի։ Դա ամենից ոչ խելամիտ քայլը կլինի Իրանի կողմից, որովհետև առաջինը դա ռազմական կառույց չէ, դա ուսումնական հաստատություն է։ Երկրորդը դա հայաստանյան հաստատություն է և հայաստանյան հողի վրա է գտնվում, և երրորդը, ասում է, թող ինքը դեռ հարվածի են ռազմական կառույցներին, որ իրեն շրջապատած երկրներում բազմաթիվ կան, այդ թվում նաև Ադրբեջանում, և օգտագործում են իր դեմ, նոր կարելի է մտածել այլ ուղղությունների վերաբերյալ։ Թեև ես ասում եմ, մենք ինքներս Հայաստանի Հանրապետությունը բազմաթիվ անգամներ և ՄԱԿ-ի քվեարկության ժամանակ և շատ-շատ այլ հարցերում աջակցել է Իրանին և առ այսօր շատ հարցերում աջակցում է, և հաճախ մենք դրա համար տուժել ենք, սա էլ պիտի հաշվի առնել։ Արաղչին շնորհակալություն հայտնեց Հայաստանին, Հայաստանի ժողովրդին, Իրանի կողքին լինելու և օգնելու համար։ Տեսեք, գայ մնաց ասակի։ Այո, կարող եք մտածել, որ Հայաստանը պատերազմում ճիշտ դիրքորոշում ունի հիմա և ճիշտ է գործում։ Գիտեք, Հայաստանը ըստ էության որևէ դիրքորոշում չունի, բայց ոնց որ ասած, երբեմն դիրքորոշման բացակայությունը ինքնին դիրքորոշում է, և տվյալ դեպքում լավ է, այն առումով, որտեղ ավելի լավ է ոչինչ չանես, քան սխալ բաներ անես։ Եվ հիմա սենց վիճակն է, բայց այստեղ ուրիշ խնդիր կա, որ արդյոք էսի կարճաժամկետ առումով է, երկարաժամկետ առումով Իրանի այդ մտահոգությունները փարատվում են, թե չէ։ Ես և այստեղ, և տարբեր այլ տեղեր հայտարարել եմ, հիմա էլ եմ գտնում, որ իշխանափոխությունը Իրանում առաջին հերթին բխում է Իրանի ժողովրդի և Իրան պետության շահերից։ Չպետք է նույնականացնել վերնախավի և իշխանության շահերը տվյալ երկրի և հատկապես ժողովրդի շահերի հետ, որովհետև այն նպատակները, որոնք 79 թվականից ի վեր առաջադրվել էին և ամրագրվել մինչև ի սահմանադրության մեջ, այն է իսլամական հեղափոխության տարածում ամբողջ աշխարհում, մասնավորապես տարածաշրջանում, դա ձախողվել է, որովհետև դա ի սկզբանե դատապարտված էր ձախողման, չի կարող շիա պետությունը սունի մեծամասնության մեջ դառնա առաջատար երկիր։ Եվ հիմա մենք տեսնում ենք, վերադառնանք այսօրվա պատերազմին, որ ամենից կոշտ դիրքորոշումը Իրանի դեմ և պահանջները ներկայացված Միացյալ Նահանգներին, դա Սաուդյան Արաբիայի կողմից է, որ պետք է պատերազմը հասցնել ավարտի, պետք է Իրանը ջախջախել վերջնականապես։ Ինչու՞։ Որովհետև մինչև Սադամ Հուսեյնը, մինչև Իրաքի ջախջախումը, երեք պետություն կային, որոնք իրենց չափի, կշռի, տնտեսական, ռազմական հնարավորության պատճառով հավակնում էին գերիշխող դիրք ունենալու Պարսից ծոցում, որը ի դեպ արաբները և անգլիալեզուները Պարսից ծոց չեն ասում, իրանք Գալֆ են ասում, պարզապես ծոց են ասում, դա էլ չեն ուզում ընդունել, իսկ պարսիկներն էլ անդադ հին քարտեզներ են տպում և ճիշտ են անում, ցույց տալու համար, որ տեսեք, սա միշտ եղել է Persian Gulf, Պարսից ծոց ա եղել։ Հիմա Սադամ Հուսեյնը չկա, Իրաքը չկա, խաղացող չէ այլևս։ Հիմա մրցակցությունը կարևորագույն տարածաշրջանի վրա Սաուդյան Արաբիայի և Իրանի միջև է։ Հիմա սաուդցիները սկզբից առանձնապես ոգևորված չէին, չէին ուզում, որ այս պատերազմը լինի, որտեղ իրանք հսկայական կորուստներ ունեն և իրենք նաև հրետակոծվում և ռմբակոծվում են, բայց արդեն այդ վնասները կրել են և իրենց մոտեցումը հետևյալն է, որ եթե Իրանը վերջնականապես չջախջախվեց, իսկ վերջնականապես ջախջախել իրենք առաջի փուլում, պատկերացնում են, լրիվ ռազմական կարողությունների, հատկապես հրթիռների եւ դրոնների ոչնչացում, դա տեղի չունենա, Իրանը ի վերջո վրեժ է լուծելու այս մյուս արաբական երկրներից, եղած Սաուդյան Արաբիայից։ Եւ նաեւ այս տեսանկյունից պիտի դիտենք, եւ դրա համար է, որ հենց երեկ եղավ հաղորդագրություն, որ Արաբական Միացյալ Էմիրությունները բռնագրավել են 530 միլիարդ դոլար Իրանի բանկային հաշիվները, որտեւ Իրանը այդ որ նավթը ծախում էր, քանի որ ինքը շրջափակման մեջ է, իր բանկերը չեն կարող միջազգային տրանսֆերներ անել, փոխանցումներ անել, փողը պահում էր տարբեր բանկերում, Կատարի բանկերում եւ հիմնականում Միացյալ Էմիրությունների։ Հիմա Միացյալ Էմիրությունն ասեց. «Դու ռմբակոծում ես իմ երկիրը, դու ինձ վնաս ես պատճառում, լավ, ես այս 530 միլիարդը կբռնագրավեմ, քո փողերն է, հետո հանձնաժողովը կորոշի, թե իմ ծախսերն ինչքան են վերականգնելու համար, կվերականգնեմ, եթե 200 միլիարդ է, կվերականգնեմ, այն մնացածը ոնց որ ասած էլի քոնը կլինի, բայց մնացածն էլ ոնց որ ասած ուրիշ տեղերի ծախսերի վրա կգցեն, այսինքն նույն Սաուդյան Արաբիա եւ այլն եւ այլն»։ Եւ այսպես է, երբ որ շատերը դիտարկում են պատերազմը զուտ ռազմական բախում, սխալ են դիտարկում։ Պատերազմը դա տարբեր ոլորտների բախում է, այդ թվում նաև ֆինանսատնտեսական։ Եվ այդ ծոցի երկրները, փոքր երկրները, մենք գիտենք, որ համաշխարհային ֆինանսական կենտրոններից են եղել եւ մնում։ Եւ դրա համար էլ հենց թիրախավորվում են, որտեւ, ասենք, իրանցիները մտածում են, որ դրանով այդ մեծ ընկերություններին արևմտյան վնաս կպատճառեն։ Այո, վնաս են պատճառում։ Բայց գիտեք ինչ է, երբ որ դու քո ասում բոլոր ծվերը դրել ես ուրիշի զամբյուղի մեջ, մի քիչ զգույշ պիտի լինես, որտեւ իրենք կարող են անեն այն, ինչ որ այսօր հայտարարել են՝ 530 միլիարդ։ Էլ չեմ ասում, որ վստահ եմ, որ Իրանը առանձին եւ Իրանի քաղաքական գործիչները բանկային հաշիվներ ունեն աշխարհի տարբեր երկրներում, ներառյալ ամերիկյան բանկերը։ Թրամփը հայտարարեց, որ Իրանում ռեժիմը տապալված է ամբողջությամբ, եւ սրան զուգահեռ մի քանի օր առաջ հայտարարվեց, որ Իսրայելի եւ Միացյալ Նահանգների այդ սպանությունների ցուցակից դուրս են հանել Մոհամեդ Ղալիբաֆին, խորհրդարանի խոսնակ, եւ արտգործնախարար Աբբաս Արաղչիին։ Արդյոք սա ԱՄՆ-ի կողմից հետքայլ է կամ դիվանագիտության, բանակցությունների ճանապարհ փնտրելու ինչ-որ այլ ուղի։ Ըստ իմ իմացած տվյալների, առաջարկը ձեր երկու նշած անձանց վերաբերյալ եղել է Սաուդյան Արաբիայի կողմից։ Հետևյալ հիմնավորմամբ, երբ որ դուք բոլորին կոտորում ջարդում եք, ում հետ եք բանակցելու։ Մարդ պետք է լինի, որովհետև հակառակ դեպքում դուք չեք կարա գնաք փողոցում գտնեք մեկին, մի հատ լեյտենանտի կամ մի հատ սերժանտի, ասեք՝ արեք բանակցեք։ Մեկը պետք է լինի, որ ազդեցություն ունենա, որովհետև հարցը այն չի, որ Իրանը կհամաձայնի, հարցն այն է, որ համաձայնից հետո պիտի կարողանա ի կատար ածել, պարտադրել հաճախ։ Ղալիբաֆը մինչև Իրանի խորհրդարանի նախագահ դառնալը եղել է հեղափոխության պահապանների ղեկավարներից մեկը, գեներալ է, ռազմական ղեկավար, այսինքն եւ առ այսօր ինքը պահում է այդ կապերը։ Եւ եթե Թրամփը խոսում է, որ ասում է, ինչ ասում, արդեն ինչ եղել է, հեղափոխություն եղել է, իշխանափոխություն եղել է։ Իշխանափոխություն եղել, այո, Նայեք, բանի տեսանկյունից, այն տեսանկյունից, որ հոգեվորականների ձեռքից իշխանությունը անցել է հեղափոխության պահապաններին, այդ առումով այո, իշխանափոխություն եղել է, բայց այդտեղ հարց է առաջանում, իսկ դա լավ է, թե վատ, մենք չգիտենք, որովհետև եթե նրանք պիտի գնան բանակցության ճանապարհով խնդիրը լուծելու եւ պատրաստակամություն կլինի, ուրիշ հարց։ Իսկ եթե չլինի, եթե իրենց հռչակած, այսինքն այդ հեղափոխության պահապանները հավատարիմ մնան, որին ես չեմ հավատում, բայց եթե հավատարիմ մնան իրենց հռչակած գաղափարներին, բան, պիտի կռվեն մինչև վերջի զինվորը, չեն կռվելու, որովհետև իմաստ չկա։ Ինձ թվում է, այստեղ ամերիկացիները հաշվի են առնում իրենց մի սխալը, որ իրենք կատարեցին Իրաքում Սադամ Հուսեյնի բանակի հետ։ Սադամ Հուսեյնը 1 300 000-անոց բանակ ուներ։ Բանակ ջախջախելը խնդիր չէր։ Դրեցին երկու շաբաթվա մեջ 14 զոհ տվեցին, ջարդեցին, փշրեցին, բան չթողեցին։ Այդ բանակը դեռ շանս չուներ։ Եւ չմտան ցամաք սկզբից, եթե հիշում եք, անգամ Թուրքիան թույլ չտվեց հյուսիսից մտնել, մենակ հարավից մտան, Քուվեյթից եւ այլն։ Պրոբլեմը սկսեցին հետո, ինչու սկսեցին հետո։ Որովհետեւ ասացին, այս սրանք վատն են, այդ վատ կուսակցության մեջ են եղել, չգիտեմ, վատ անվտանգության մարմին եւ այլն, ցրեցին այս բանակը, անվտանգության մարմինները եւ 100 հազարավոր մարդիկ, որոնք բացի զենք կրելուց եւ ասենք այդ ռեպրեսիվ ապարատի մասներից ուրիշ բան ու գործ չունեին, չգիտեին, այսինքն ոչ կարային խանութ աշխատեցնեին, ոչ բիզնես եւ այլն։ Եւ մնացին անգործ, մնացին անգործ, իսկ ամեն մեկը ունի մի քանի կին, ամեն մեկը ունի մի քանի տասնյակ երեխա, կերակրելապետ։ Եւ այդտեղ հայտնվեցին այս ծայրահեղ իսլամիստները եւ ասեցին, որ այ դու լավ կռվող ես, կարի մեր բանակը, եւ հատկապես բնականաբար դրա նաեւ գաղափարական հենքը կար, որ տեսեք, ինչ որ վատ-վատ քեռիներ եկել են օվկիանոսից այն կողմ, մեզ պարտադրում են, որ մեր կանայք մերկ մանկան փողոցներում, որ չգիտեմ, մեզ փչացնեն այս կողմ, այն կողմ, հազար ու մի ինչ որ բաներ ասեցին, թեև այդ ասողները օգտագործում էին նույն արևմտյան տեխնոլոգիաները, այսինքն նստում էին արևմտյան ավտոները, օգտագործում էին արևմտյան հեռախոսները, արևմտյան կոմպյուտերներ, տպիչներ, չգիտեմ բան, բայց բոբոները ներկայացրեցին եւ ասացին այդ զորացրված կամ անգործ մնացածը դառավ թշնամի։ Հիմա իրանք չեն ուզում նույնը կրկնեն Իրանում։ Այսինքն իրանց պետք չի, որպեսզի ամենատոկուն, ամենակազմակերպված մասը, որ իր քանակությամբ համարյա բանակի չափ է, այդ հեղափոխության պահապանները, էլի, որոնք ունեն ամեն տեսակի զինատեսակներ, այսինքն տանկեր, չգիտեմ, հրթիռներ, այսինքն դա բանակ է, որ սրանք լինեն թշնամական։ Դրա համար իմ կարծիքով իրենք գնում են Ղալիբաֆի հետ բանակցելու միջոցով, իրենք ոնց որ ասած երաշխիքներ են տալու անվտանգության եւ միգուցե նաեւ ունեցվածքի, ամենաշատը որ տեղի կունենա Ղալիբաֆը, եթե համաձայնության գան, ինքը մի քանի հոգու ձևական կզոհաբերի, որոնց ցուցադրական կպատժեն, որ սրանք այ բան բայց մեծ մասը կմնա կանցնի նոր իշխանության կողմը, կամ ավելի ճիշտ այս անցումային փուլը տեղի կունենա, բայց սա խնդիրը հետեւյալն է։ Ես այդքան գաղափարական հավատարմությանը չեմ հավատում այս հեղափոխականների, այլ այն, որ իրենք պետություն են պետության մեջ, իրենք ունեն իրենց սեփականությունները, իրենք տնօրինում են հսկայական արտադրության միջոցների, հատկապես հումքային միջոցների, առանձին բանկեր ունեն, այսինքն բանկ է սեփահներ, որ ինչի խփեց Իսրայելը, որովհետև իրենց այդ համակարգչային կենտրոնը վերացավ եւ չեն կարող փող բաժանեն, որովհետեւ այսօր դու մինչեւ ոնց թղթի վրա որևէ մեկը չի տալիս, էլի, որ ստորագրես աշխատավարձ ստանաս կամ այդ փոխանցումները, լրիվ արվում է թվայնացված ճանապարհով, դա արեցին։ Այսինքն արդյոք իրենք պատրաստ են գաղափարից բացի հրաժարվեն նաև ֆինանսական միջոցներից։ Հիմա ՍՍՄ ինչու այդ անցումը շատ հեշտ տեղի ունեցավ, որովհետև ԿԳԲ-ն, որը տնօրինում էր, առերես կուսակցությունն էր իշխում, բայց խորքի մեջ ռեալ իշխանությունը հեղափոխության պահապանների ձեռքում էր, որը ԿԳԲ-ն էր Սովետական Միությունում, հեղափոխության այդ ձև էլ եղել է, ЧԿ ստեղծվել էր դրա համար, չէ՞, Չրիզվիչայնի կոմիտետն ինչի համար էլ, որպեսզի այդ հակահեղափոխականները դեմ պայքարեն, ինքը այդ ձև է ստեղծվել, դա հեղափոխության պահապանն է նա, տիպիկ բանն է, այդ սեփահյաններն են։ Հա, ինչ արեցին։ ԿԳԲ-ին խոստացան, որ ախպեր ջան, ձեր իշխանությունը կվերաձևակերպվի ֆինանսական իշխանության։ Եվ պատահական չէ, երբ որ դուք այսօր նայում եք նույն Ռուսաստանում, Պուտինից սկսած վերջացրած այնտեղ մեծ մասը այսօրվա միլիարդատերերի, դա նրանք են, ովքեր որ եղել են ռուսական հեղափոխական հեղափոխության պահապանների շարքում, ասենք ԿԳԲ-ի, կամ իրենց կողմից դրված մարդիկ են։ Հիմա խնդիրը կարծում եմ հետևյալն է։ Այդ բանակցությունները գնալու այդ ոճով կկարողանան համոզել այդ իսլամիստներին, որ գիտեք, փողի իշխանությունը վատ իշխանություն չի, քան այսպես կոչված այդ գաղափարի իշխանությունը։ Մնացեք դրան, կյանքը ցույց կտա։ Մի քանի օր առաջ տարածվեց տեղեկություն, որ Միացյալ Նահանգները 15 կետանոց ծրագիր է առաջարկում Իրանին բանակցությունների համար, Իրանը իր 5 կետանոցն է առաջարկել։ Միացյալ Նահանգները առաջարկում էր, որ Իրանը պետք է հրաժարվի միջուկային ծրագրից, Հորմուզի նեղուց բացվի եւ այլն։ Ու հիմա Վաշինգտոնից հայտարարում են, որ Թեհրանը գրեթե ամբողջությամբ համաձայնել է։ Արդյոք Իրանը հիմա կգնա այդ ճանապարհով, երբ որ խոսեցիք դուք այսքան ու հիմա թե հոգևորական, թե ինչ ոչ, նաև արդեն հոգևորականից զատ բազմաթիվ մարդիկ ուղղակի սպանվել են, այն մեծ մարդիկ, ովքեր պետք է այդ որոշումները կայացնեին։ Արդյոք Իրանը կգտնի փրկությունը, կարելի է ասել դրա մեջ, թե էլի Միացյալ Նահանգների կողմից սա ինչ որ հետքայլ է։ Այդ հինգը կետին եւս երկու կետ է ավելացրել Իրանը, որոնցից մեկը, օրինակ, արքայազնի Միացյալ Նահանգներից վտարումն է եւ այլն։ Անհեթեթ բաներ, այսինքն, նայեք, տպավորությունն էն է, որ այսինքն երկու կողմերը որ ներկայացնում են, երկու կողմերը աշխատում են իրենց լսարանի համար։ Եվ հենց սա խաբուսիկ է, բոլորիս համար է խաբուսիկ, որովհետեւ երբ որ դու կարդում ես ամերիկյան պահանջները, ակնհայտ է, որ Ամերիկան է հաղթում։ Երբ որ դու կարդում ես իրանական պահանջները, այդ պիտի առնվազն հաղթի, որ նման պահանջներ ներկայացնել, ինչ որ բաների հարցը։ Չէ, ես ավելի հակված եմ, որ եւ բոլոր տվյալները ցույց են տալիս, որ Իրանը չի հաղթում եւ չի էլ կարող հաղթի, ոնց կարող հաղթի։ Այսինքն ինչի հիմա վրա, դա փոխը ձեռից խլեյան փակում, այսինքն Իրանը ամենամեծ բանը որ կարող անի եւ անում է, դա Հորմուզը փակելն է։ Այսինքն նեղուց փակում է, նավթը քիչ է գնում, բայց էլի պարտադրել են Իրան, որտեղ ինքն էլ չի ուզում նաև փչացնի իր հարաբերությունները Չինաստանի հետ, Հնդկաստանի մյուս հետ, ստիպված բացում է, Ամերիկա դրանից չի տուժում, հա, տուժում են մի քանի արաբական երկրներ, Կատար, մատար բան, ինչ որ օրը 1 միլիոն դոլար տուժում են, չէ, օրը 1 միլիարդ են տուժում, ինչ են անում, հա, կտուժի, թե չեն տուժի, այսինքն Ամերիկային ինչ դրանից, այսինքն, մյուս կողմից էլ անգամ Կատարին ինչ։ Իրանը փողեր իրա բանկում է դրած, վարդ վերջը սիրում երստելու է այդ բանը, բան անելու, սա նորություն չէ, Ռուսաստանի նկատմամբ էլ են այդ անում։ Բայց այստեղ ուրիշ է, ես ուզում եմ սա մասին քիչ գրվեց Պեզեշկյանի այն խոսքերը, որ եթե Իրանը չգնա խաղաղության, 2-3 ամիս հետո տնտեսություն չի ունենա։ Սա է հարցը։ Երբ որ ժամանակին Նապոլեոնին հարցրեցին ինչ ա պետք պատերազմի համար, Նապոլեոնն ասեց երեք բան։ Առաջինը փող, երկրորդը փող, երրորդը փող։ Ցանկացած պատերազմ դա տնտեսական պատերազմ առաջին հերթին։ Մենք պարտվեցինք Ադրբեջանին, որովհետև առաջին հերթին պարտվեցինք տնտեսապես։ Նրա համախառն ներքին արտադրանքը 3-4 անգամ շատացավ, հիմա մինչև 10 անգամ շատացավ, քան մերը, ու մենք գնացինք բանակը ոչ թե ասիմետրիկ կառուցելու ճանապարհով կամ մեր անվտանգությունը, օրինակ ես որ առաջարկում էի ու անում էի, որ եկեք այդ մի տանկի փոխարեն աշխատենք թալիշների, լեզգինների հետ, որովհետև իրենք ասիմետրիկ հարված է ներսից, իրենք անկայունություն է, դա մերոնք չարեցին, իսկ իրենք մենք մոնոէթնիկ ազգ լինելով իրենք մեր բաժանեցին հայաստանցիների եւ ղարաբաղցիների։ Այսինքն մեզ պառակտեցին, երբ որ իրանք պառակտվող ազգ էին։ Այսինքն տնտեսական խնդիր, հիմա լուրջ խնդիրներ ունի, արդեն ունի տնտեսությունը։ Եվ մինչև պատերազմը Իրանի տնտեսությունը խնդիրներ ուներ։ Հիշեցնեմ ձեզ, որ այս հունվարյան դժգոհությունները սկսեցին այն պատճառով, որ 30-40% տարեկան ինֆլյացիան, այսինքն արժեզրկումը շատ է, շատացավ։ Առաջ մարտ ամսին, հիմա մենք ըստ էության Նորուզի օրերն ենք եւ այլն, Հայաստանում լիքը Պարսկաստանից մարդ կար, չէ, Իրանից մարդ կար։ Այս տարի չեկան։ Եւ այս տարին միայն այն արգելքը չի, որ դրված, այսինքն այդ խորուջը թույլ չեն տալիս, ընդ վճարում ես, ելք ես ստանում։ Բայց նաեւ այն է, որ իրենց համար ամեն ինչ երկու անգամ թանկացել է երկու տարվա ընթացքում, որտեվ ամեն տարի 30-ից 40% արժեզրկվել է, եւ իրենք փաստորեն 80% ավելի շատ պիտի ռեալ փոխեն, այսօր արդեն միլիոններով, այսինքն մի դոլարի էսի անասելի գներ է դարը դոլարի համեմատ, այսինքն որ իրանք դրսում ծախսեն բանը։ Հա, եթե պետությունը ստանում է այդ միլիոնները, ասենք նավթը ծախելով եւ այլն, այդ հասկանալի է, բայց դրանից ժողովրդի մեծ մասին ոչինչ չի լինում։ Օրինակ Պեզեշկյանը հենց այդ օրերին որ ցույց էին ելել, ասացին ժողովուրդը կօգնի, պետությունը կօգնի ժողովրդին եւ այլն, այնտեղ որոշում կայացվեց յուրաքանչյուր անձի 7 դոլարի չափով փող տալ։ Հիմա դե լավ, այդ 92 միլիոնը 7-ով բազմապատկես, թող գնա հասնի, ասենք, մի 800 միլիոն եւ այլն, չգիտեմ, կամ ինչ որ մի գումար, ասենք, եւ բանով, գուցե առաջացից շատ է թվում, բայց 7 դոլարն ինչ է, անգամ Իրանի պարագայում դա փող չի։ Հիմա խնդիրը հետեւյալն է. ժողովուրդը կամ պիտի նվիրված լինի, պաշտպանի երկիրը գաղափարի հիման վրա, ասենք դու ընդունում ես այդ գաղափարը եւ պատրաստ ես հանուն այդ գաղափարի զրկանքներ կրես, բան անես, Այսինքն եւ այդ ձև եղել է շրջաններ Հայաստանում էլ ա եղել 90-ականների սկզբին, ցավոք սրտի մենք հետո կորցրեցինք, փողը կերավ անգամ հերոսներին, ШՍՄ-ն էլ այդ ձև եղել 20-ականներին, բա ինչի են աշխարհի աշխարհ բրիտանացի գիտնականներն ու չգիտեմ լորդեր ու բաներ ՍՍՄ օգտին լրտեսություն անում, որովհետեւ գաղափարը ընդունում էին, այն ժամանակ հավատ կար, որ կոմունիզմն ու սոցիալիզմը դա մարդկության լուսավոր ապագան է եւ այլն։ Այսինքն գաղափարը այլևս չկա։ Իսլամական հեղափոխությունը չի ընդունվում։ Երիտասարդություն հատկապես չի ընդունում։ Եւ ես նայում եի այսօր էլի մի քանի հաղորդումներ, երբ որ իրենք ասում են՝ ես մուսուլման չեմ, ես իրանցի եմ։ Այսինքն իրենք իսլամական հեղափոխությանը հակադրում են ազգային, այդ ձև էլ հենց կոչվում է National Revolution, սա ազգային հեղափոխություն, այսինքն ինքնության հիմքում դնում են ազգի, եթե անգամ կուզել, էթնոսի գաղափարը որպես ֆարս, բանը։ Այդ չկա։ Մյուս գաղափարը այն է, որ այսինքն դու զորքը բան փողի համար ես պահում, այսինքն լավ փող ես տալի մարդկանց, մարդիկ պրոֆեսիոնալ կռվում են, զինվոր այդ այն երկրներն է, որտեղ Ամերիկան դրանցից մեկն է, Ամերիկան, Կանադան, արևմտյան երկրների մեկը, որտեղ չկա պարտադիր զինվորական ծառայություն, որտեղ դա մարդու իրավունքների ոտնահարում են համարում իրենք, որտեղ դու չես պարտադրում ինքը գա 2 տարի ինչ որ մեկի համար ձրի աշխատի եւ այլն։ Չէ, ասում են, էս է, ուզում ես գնում ես, քեզ գայթակղում են, շատ փող են տալիս, արտոնություններ են տալիս, պատիվ հարգանք են տալիս, գնաս։ Էդ էլ չկա հիմա Իրանում, երբ որ մենք տեսնում ենք, որ եթե լիներ, 12 տարեկանից զորակոչ չէի հայտարարի։ Չեցրել են 12 տարեկան։ Ուրեմն նշանակում է իրենք խնդիր ունեն, այսինքն երկիր, որի բնակչության կեսից ավելը մինչև 35 տարեկան է, ասենք իրենք 20, 22, 25 տարեկաններ չունեն այդքան, որ զորակոչ են, անգամ զորակոչ չի, դա այսպես դիտակետերում, բաներում մնան, հա, ինչ որ դա կոչվում է օժանդակ զինվորական ծառայություններ, բան, էդ էլ չունեն, այդ 10, իմիջիայլոց ասեմ, Իրաքի դեմ պատերազմի ժամանակ իրենք շատ են օգտագործել անչափահասներին, հատկապես ականապատ դաշտեր, ականազերծելու։ Ես ինքս 92 թվականին, երբ որ առաջին անգամ Թեհրան գնացի, դեսպանատունը պիտի բացեինք, ես երբ որ այդ առաջի պլաստիկի բանալիները տեսա, չհասկացա ինչ է։ Հետո պարզվեց, որ դա դրախտի բանալիներն էր, որը տալիս էին 12-13 տարեկան երեխաներին, որոնք կախում էին իրենց վզից եւ գնում էին ականապատ դաշտերը։ Եվ եթե մահանան, ուրեմն հա, գնում էին դրախտ էին գնում, որովհետեւ զինվորը ավելի թանկ էր իրանց համար, տանկը ավելի թանկ էր իրանց համար, քան մարդը։ Էդ է իրականությունը, դա միայն Իրանին բնորոշ չի, դա բոլոր բռնատիրական հասարակությունների մեջ այդ ձև է մարդկային կյանքը, բանը, պրոբլեմը։ Եվ այստեղ հենց էլի էս հարցն է գալիս, որ շատ հաճախ արևմուտքի թուլությունը դիտարկվում է նրա համար, որ մահի ընկալումը, անձի, անհատի մահվան ընկալումը դիտարկվում է համարյա ողբերգություն պետական մակարդակի։ Այսինքն, եթե 8 դագաղ բերում են կամ 10 դագաղ բերում են ծոցից Ամերիկա, էդի իսկապես բան ա, մեծ ողբերգություն։ Ես լավ հիշում եմ տարիներ առաջ, երբ որ կանադացիները Կանդահարում, Աֆղանստանում բանակ ունեին եւ 4 զինվոր ականի վրա պայթել էր եւ մահացել էր, 4 զինվորի մահը բանակում, դա հանգեցրեց կառավարության ճգնաժամը եւ համարյա կառավարություն տապալվում էր, որովհետեւ երկրորդ համաշխարհային պատերազմից ի վեր կանադական բանակը նման քանակությամբ զոհեր չէր ունեցել։ 4 հոգի երբեք միաժամանակ չէին զոհվել։ Կարար տարին մի հոգի, երկու հոգի ինչ որ վթարից մանից զոհվեին եւ այլն։ 4 հոգի միանգամից ականի վրա պայթել, էդի այդպես սկանդալ էր, այսինքն։ Ասած, նայա, որ հիմա մենք տեսնում ենք, որ մի կողմից տնտեսապես հզոր եւ քիչ տուժող, ոչ թե քիչ տուժող, եթե անգամ ընդունենք, որ Ջերարդ Ֆորդ ավիակիրին ասում են հարվածել են բաները, իրանցիները, ընդունենք հարվածել են եւ այլն, ընդունենք 100 միլիոն դոլարի վնաս է կրել, բայց 100 միլիոն դոլար վնասը ամերիկյան 32 տրիլիոն դոլար համախառն ներքին բան ունեցողը, ցուցանիշ ունեցող երկրի համար դա ոչինչ է, որի ռազմական բյուջեն 1 տրիլիոն դոլար է համարյա միայն, դրա էլ դրա մեջ լիքը բան, եւ Իրանի համար, այսինքն այդ կիրառված, օգտագործված հրթիռներ, բան, նրան տարբեր, ասենք ծանր է նստում։ Դրա համար Իմ կարծիքի ես ասել եմ, հիմա էլ եմ մնում հետեւյալը, որ Իրանի համար լավագույն տարբերակն է հնարավորինս արագ լեզու գտնել Ամերիկայի հետ եւ անցնել անցումային շրջանի, անցումային շրջանով ձևավորել ինչ որ միջանկյալ, հիմա շատ են ասենք հիբրիդային մի ինչ որ կառավարություն, որը արդեն ժողովուրդը, սա շատ կարևոր է, ժողովուրդը ինքը կընտրի, ինքը ինչ է ուզում, իսլամական հանրապետություն է ուզում, աշխարհիկ հանրապետություն է ուզում, աշխարհիկ միապետություն անում, թող ժողովուրդը ընտրի, իրենք էլ դա արդեն դու կընտրես, դու կպաշտպանես։ Եթե դու չես ընտրում քո իշխանություններին, ինչքան էլ իշխանություն ուզում ասի, դե ինձ քվե են տվել 600 000, դու գիտես, որ այդ 600 000-ը ոնց են տվել կամ ինչի համար են տվել, դրա համար էլ ասում ա, որ տվել է, թող էլ գնա պաշտպանի, բայց խնդիրն նրա, որ այդ 600 000 չի տվել։ Ես ասա, դու էլ պաշտպանող չկա։ Ափսոս, մեր ժամանակը սպառվեց, մենք չհասցրինք անդրադառնալ Ռուսաստան-Ուկրաինա, թեպետ կարելի ասել օրակարգից մղվել է երկրորդ պլան այս հարցը, բայց հիշեցնեմ մեր ռադիոլսողներին, որ դուք լսում էիք դիվանագետ Արա Պապյանի Մոդուս Վիվենդի հաղորդումը, մնացեք մեզ հետ իմանալու, թե տարածաշրջանում եւ առհասարակ աշխարհում ինչ է կատարվում։ Շնորհակալություն, պարոն Պապյան։